Vakti ki Vartanyan Astvat mi arasse vor men kank mi hangervani yer vor sksenk nor karmir gtseri masin khosel aisor men kunenk empisi iravichak vor sa verchin karmir gtser en asti sim patkeratsunero hajort ashkhara khagakakan zargatsunere drank norutsyun chen yev yeghel en nor ankakh Hayastani tsarach yev nor ankakh Hayastani սկզբնավորման փուլում եւ շարունակվել են այսօր։ Ուրիշ խնդիր, որ շեշտադրումներն են շատ ավելի ուշ գնացել, որովհետեւ ինչպես պարոն Աբովյանը ասաց, այո, կա այդպիսի խնդիր միջազգային իրավունքի հետ կապված, ուժն է ծնում իրավունքի հետ կապված եւ ուժն է, որ ինքն է որոշում իրավունքը որտեղ է գտնվում։ Այստեղ խնդիրը մենք որպես բանակցող կողմ, ես Biard de comunitate în Gorțenkero Cetparo Martirosiani Head. Ichkane mers sacar cheli, paiusac, lețun, cam arcioc, lețune, cam arcioc, men caroven, voroșachi, zeu, lăsnel, ai paiusac. Te se kince catarum. Alieva unii sacar cman, cavacanin, line, în aravoriciune. E mai portfele. Ինչքան էլ ինքը իր վերջնական արդյունքում ծառայի իր ազգային կամ պետական շահերին, միևնույն է իր սակարկելին, մեր սակարկելի հետ համատած, մերը ուղղակի հասել է մի այնպիսի կարմիրագույն գծի, որ արդեն սկսվում է աշխատել քո պետական և քո ազգային շահը զիջելու քաղաքականությունը, որը ուղղակի անընդունելի է, և ես այստեղ ուզենայի մի շեշտադրում անեի նորից պարոն Աբովյանին անդրադառնալով և պարոն Մելիք Շահնազարյանին, մենք պետք է մոտոն փոխենք, լոզունգը փոխենք, որ այո միանշանակ Հայաստանի անվտանգությունը, ուղղակի կախված է Արցախի Հանրապետության անվտանգությունից, ձևակերպումը պետք է լինի այսպես, հա մենք տարիներով միշտ փոխադարձությունն ենք վերել ներս, բայց այստեղ շատ հստակ է, որովհետև շատերը խոսում են Ղարաբաղը մի հատ թողենք, զբաղվենք Հայաստանով, մեր անվտանգությունը ավելի կարևոր է, մեր շահերը եւ այլն, ոչ երիցս ոչ Հայաստանի անվտանգությունը ուղղակիորեն կապված է Արցախի անվտանգության հետ, եւ այն արավիրքը, նորից ասված մի արածը, որ կանխատեսելի է Արցախը, այսպես չի ուզենա արտահայտվել ինչ որ ձևով թողնելու կամ կորցնելու մասով, այդտեղ սկսվում է ֆիլմի արդեն երկրորդ և վերջնական սերիան, դա Հայաստանն է, և մենք իսկապես կանգնած ենք լինելու կամ կանգնելու ենք պետականության կորստի առջև։ Ես կուզենայի մեկ շատ կարևոր գործոնի անդրադառնալ, որ կարծես վերջին տարիներին, և ընդհանրապես ես համարում եմ, որ 30 տարիների ընթացքում մենք ճիշտ մոտեցումներ այդպես էլ չկարողացանք դրսևորել մեր սկյուրքի նկատմամբ։ Սա շատ է խոսվել, սրա մասին շատ է բարձրաձայնվել, բայց ես նաև որպես տևական ժամանակ այդ ուղղությամբ զբաղված մարդ կարող եմ ձեզ վստահեցնել, որ այստեղ հսկայական չօգտագործված ներուժ կա, այստեղ կա մի պոտենցիալ, որը ինչքան էլ բան չհնչի, բայց հենց նույն աշխարհակահաղական պրոցեսների մասով Սփյուռքի առավել ներգրավվածությունը կարող է իսկապես շահեկան լինել։ Հիմա մենք կանգնած ենք մի փաստի առջև, երբ որ այս համընդհանուր պարապվածության արդյունքում շատ իներտ վիճակում է հայտնվել մեր Սփյուռքը, նամանավանդ այն կառույցները, որոնք ուղղակիորեն զբաղվում են լոգիստական գործունեությամբ և քաղաքական գործունեությամբ։ Մարդիկ պարզապես չգիտեն ինչ է պետք անել։ Սա էլ հարցերից մեկն է, որ դու երբ որ օրակարգ չունես, իսկ քո օրակարգում շատ հստակ պիտի լինի նաև Սփյուռքի գործոն։ Սփյուռքին պետք չէ հիշել այն ժամանակ, երբ որ քեզ գումար է հարկավոր այս կամ այն խնդիրները լուծելու համար և այլն, և այլն, և այլն։ Այստեղ ևս մեկ նորույթ կամ դրա մասին ավելի քիչ է խոսվել, ես կուզենայի այդ մասով ասել, պատասխանատվության հարց, Սփյուռքի պատասխանատվության հարց։ Սփյուռքը
մշտապես համարվել է այս կամ այն չափով մասնակից անհատական մակարդակով, նաև կազմակերպությունների մակարդակով։ Սփյուռքում շատ հստակ պետք է հասկանան այդ սիգնալները նույնպես պիտի գա մայրաքաղաքից, որ սփյուռքը ոչ միայն մասնակից, սփյուռքը նաև պատասխանատու է։ Պատասխանատու է և Արցախի Հանրապետության համար, և Հայաստանի Հանրապետության համար, և անվտանգության տարբեր խնդիրների հետ կապված տնտեսական զարգացման, մտավոր զարգացման և այլն և այս պատասխանատվության զգացումը պիտի ներդնել մարդկանց, մարդիկ պիտի հասկանան, որ իրենք միայն ինքն չեն օգտագործվել և դրվել մի կողմ։ Այստեղ շատ կարևոր նույնպես գործոն է, որ մենք կարծում եմ պետք է անպայման օգտագործենք։ Դիվանագիտությունը այն ուղղությունն է, որ դու շատ արագ պիտի կարողանաս, որտեղ այս հարաբոխող աշխարհում շատ արագ փոփոխվում։ Մենք վաղ առավոտյան կարող ենք լրիվ ուրիշ պատկեր ունենալ, ինչպես տարածաշրջանում, այնպես էլ տարածաշրջանից մի քիչ ավելի հեռու, հա, այնքան է փոքրացել աշխարհը այսօր վատրությամբ, որ դու պետք է ունենաս արդեն իսկ plan B, plan C, plan D։ Շատ դեպքերում ասում են, դե դուք այնպես եք խոսում, կարծես 60 միլիոն եք, 80 միլիոն եք ձեր ձեռնարկած ծրագրերը և այլն և այլն։ Այո, մենք այդպիսին ենք, մեր ձեռնարկած ծրագրերն էլ այդպիսի պիտի լինեն։ Շատ հստակ պետք է կարողանանք գտնել բոլոր այն փոքրիկ հնարավոր կետերը, բոլոր այն փոքրիկ հնարավոր երկերը, որ մեզ ըստ արհավիրքից, ըստ ծանրագույն շրջանից պիտի դուրս հանի։ Եվ անշուշտ ներքին քաղաքական մասով մեր հասարակության և հանրության բավականին լայն շրջանակների այս խորը թմբիր ասեմ, միր ասեմ, անտարբերություն ասեմ, դե լավ ասենց հանգիստ է, այսպես շարունակենք, չէ, ժողովուրդ հանգիստ չի և հանգիստ չի կարող լինել, որովհետև և սա լինելու է շարունակաբար, հա։ Մշտապես կա այդ խոսույթը, որ եթե չլինի սա, ապա անպայման լինելու է պատերազմ։ Լուրջ ջան, պատերազմը այդքան հեշտ չի և այդ ուժի սպառնալիքն էլ, որ այդքան ասվում է, դա այդ միանգամից չի, որ հիմա եթե չգնանք այս քայլին, ուրեմն հավատացեք պատերազմը լինելու, որովհետև հաջորդ մասով դու պահեստային որևիցե տարբերակ չունես, դա իմ խորին համոզման պարզ մանիպուլյացիա է, որովհետև նորից եմ կրկնում, այն ինչ որ տեսնում եք էկրանների վրա և այն ինչ որ կատարվում է բանակցությունների սեղանի շուրջ, դրանք տրամաբանորեն տարբեր բարեր է։ Տեսեք, մեզ ժամանակին ասում էին, դե Ալիևը օխորտում է, բանակցում է, հետո գալիս օդանավից իջնում, օդանավակայանում լրիվ հակառակ բանն է ասում, բայց հետո պարզվեց, չէ, ինչ էր կատարվում ընդհանրապես բանակցությունների ընթացքում։ Ես մեկ հարց ուղղակի տամ, միթե հնարավոր չէ պայմանավորվել, որ այստեղից հնչում է միջանցկային տրամաբանությունը երբեք չի լինելու, այնտեղից մշտապես հնչում է Չակերտագոր Զանգեզուրի միջանցքը։ Այսինքն, որևիցե ձևով և սա այն կետերի մեջ է մտնում, որ շատ հստակ պետք է արձանագրել, որ եթե հաղորդակցությունները, ենթակառուցվածքները, ուղիները պետք է բացվեն, ապա երկուստեք հստակ արձանագրում, որ ուղիները պետք է լինեն երկրի ինքնիշխանության, հսկողության կամ ինքնիշխանության սահմաններում։ Միջազգային տրամաբանություն չկա, այնտեղից ամեն օր շատ ավելի ուժգին ձևով, շատ ավելի բարձր շեշտադրումներով, հռետորաբանությունը, թշնամական հռետորաբանությունը շատ ավելի բարձրացնելով մշտապես պահում է այս գիծը։ Եվ թուրքական օրակարգից մենք չխոսեցինք, ես շատ չէի ուզենա ծավալվել այդ առումով, նորից ու նորից այս երկու պրոցեսները պետք է իրարից մի քիչ զանազան էր, որտեղ տեսեք ինչ էին ասում թուրքերը տարիների ընթացքում, դե մեկ երկու շրջան ընդհանուր, հա, ընդհանրացնելով և կուլիսային խոսակցությունները և տարբեր ֆորմատներում շփումները, դե մեկ երկու շրջան տվեք, մենք սահմանը կբացենք։ Բավականին երկար ժամանակ սկսված է
որ ընդհանած, որ իմ համար ինձ համար համենայնդեպս այս իրավիճակում շատ անհասկանալի գործ ընդհանած է, այսինքն քաշային կատեգորիաների մասին է նաև խոսքը դնում երկու կողմին, մենք որևէ դրական քայլ, բացի փոխհամաձայնեցված հայտարարություններից, դա էլ այսպես ասենք գործընթացը որոշակի ձևով պահպանելու համար, բայց պարբերաբար Անկարայից լսում ենք, որ մենք մեր բոլոր քայլերը համաձայնեցնում ենք մեր եղբայրների հետ Բաքվում, հետևությունները թողնում ենք ձեզ։ Մի բան արել, ասենք, միանշանակ։ Այսինքն դրական